ուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ ու ես անտեր մնամ։ Ամեն-ամենիչ տամ տեղը ոչինչ չառնեմ ու քեզ ընկեր մնամ։ Դու իմ արևն առար եւ ուզեցիր, որ ես շնորհակալ լինեմ։ Ես անարև մնամ, բայց քո բախտի համար արևագալ լինեմ։ Դու ուզեցիր, որ ես քեզ թողնեմ ու գնամ, բայց եւ քոն է լինեմ։ Արցունքի մեջ մնամ, ուսքի մեջ մնամ եւ քո տոն է լինեմ։ Դու ուզեցիր, որ ես փոխվեմ հազար անգամ, բայց եւ հինը լինեմ։ Քեզ ուրիշին տվիր եւ չուզեցիր անգամ, որ ես իմը լինեմ։ Դու ուզեցիր, որ ինձ քո մեղքերով չափեմ ու մեղքի տակ մնամ։ Քո մեղքերի վրա իմ աչքերը փակեմ եւ անգիտակ մնամ։ Գուշակեցեք, խնդրեմ, մարգարեներ հիմա, ես ձեր ճորտը լինեմ, թե մինչև երբ պիտի ես իմ տան մեջ միակ ավելորդը լինեմ։